Մուդիզ վարկանիշային միջազգային ընկերությունը բարձրացրել է Հայաստանի սուվերեն վարկանիշը B1-ից բարձրացնելով 1 մակարդակ եւ սահմանելով BA3 մակարդակում։ Սպասված իրադարձություն է, ասում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ 2006 թվականից ի վեր Հայաստանի սուվերեն վարկանիշը չի բարձրացվել։ Այն փաստը, որ 2015 եւ ապա 2016 թվականներին հաջորդաբար Հայաստանի սուվերեն վարկանիշը իջեցվելուց հետո այսօր նույնիսկ հետ է բարձրացվում առաջին անգամ վերջին տարիների ընթացքում, վկայում է, որ վարվող տնտեսական քաղաքականությունները նշված հեղինակավոր կազմակերպության կողմից ընկալվել եւ որակվել են որպես դրական։ Հայաստանի ռեյտինգը 2016 թվականից սկսած վատացել էր տրանսֆերտներից կախվածության եւ ռուսաստանի տնտեսության շոկերի ազդեցության նկատմամբ խոցելիության պատճառով, հիշեցնում է կենտրոնական բանկի նախագահի տեղակալ Ներսես Երիցյանը։ Մուդիզն արձանագրում է, որ մեր տնտեսության դիմադրողականությունը բարձրացել է։ Սա ամենակարևոր, այսպես ասած, մեսիջն է, որ Մուդիզը տալիս է, հատկապես շեշտը դնելով տնտեսության դիվերսիֆիկացիայի վրա եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտում ուսումնասիրությունների եւ հետազոտությունների ուղղությամբ մասնավոր գլոբալ ընկերությունների նախաձեռնությունները։ Ինչ է մեզ ցույց տալիս այս տարվա տնտեսական վերլուծությունը, վարչապետի եզրակացությունը։ Երկնիշ տնտեսական աճ արձանագրելը ֆանտաստիկայի ոլորտից չէ։ Խրախուսել շրջանառու ջրի օգտագործումը, կառավարությունը հավանություն տվեց նախագծին փոփոխության նպատակն է Արարատյան դաշտում, որտեղ կա 116 ցկնաբուծական տնտեսություն, սահմանել նոր կարգավորումներ։ Տնտեսությունները կպարտավորվեն մեկ միավոր ջրի դիմաց ապահովել որոշակի արտադրանք։ Ձկնաբուծությունը տնտեսության կայացած ճյուղերից մեկն է, համանուն վարչապետ Փաշինյանը, բայց մենք ունենք իրողություններ եւ ընտրությունը հետեւյալն է։ Մենք մի ժամանակ հաշվարկել ենք, որ մենք տարեկան 1 միլիարդ դոլարի ջուր ենք սպառում, որպեսզի 150-200 միլիոն դոլարի ձուկ արտադրենք։ Բայց մենք ունենք իրողություններ եւ մենք ընտրությունը հետեւյալն է։ Կամ մենք ասենք, որ գիտեք ինչ, ես արտեզյան ավազանի վրա խաչ ենք քաշում, որը չենք կարողանել, կամ էլ ասում ենք ձկնարդյունաբերության վրա ենք խաչ քաշում, որը էլի չենք կարողանել, որովհետև նշանակում է հարվածել տնտեսությանը երկու դեպքում էլ։ Դրա համար էլ մենք պետք է քայլ-քայլ գնանք, որպեսզի կարողանանք այս ռիսկերը եւ հնարավորությունները կառավարել եւ գալ հավասարակշռված լուծումների։ Քննարկմանը միացավ Հանրապետության գլխավոր դատախազը տեղեկացրեց, որ ժամանակին բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանը ապօրինի առանց փորձակնությունների կամայական թույլտվություններ էր տվել։ Քրեական գործով մոտ 211 տնտեսվարողների մոտ պարզվել է, որ ձկնարտադրությունն իրականացրել են ապօրինի։ Փաստ է, որ մենք ունենք տնտեսվարողներ, որոնք այս պահի դրությամբ պատշաճ չեն իրականացնում այդ նույն ջրային ռեսուրսների օգտագործումը, որը հղի է մեծ վտանգներով։ Փոփոխություններ Հայաստանի քրեական եւ քրեադատավարական օրենսգրքերում, քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձ կհամարվի ոչ միայն այսպես ասած օրենքով գողը, այլ նաեւ քրեական հեղինակությունը։ Վարչապետն անձամբ է պարզաբանում, ինչի մասին է խոսքը։ Խոսքը այսպես կոչված օրենքով գողերի, սխոտկանների, կներեք արտահայտության, որ կառավարության նիստում այսպիսի բառեր եմ օգտագործում, ապշակների, եւ այս կարգի այլ երևույթների մասին է, եւ այս օրենքի ընդունման նպատակն այն է, որ այս ամենի հետ առնչություն ունեցող մարդիկ, այսինքն այս ամենի մեջ ներգրավված մարդիկ, ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Իմիջիայլոց ասեմ, որ եթե այստեղ խոսք է գնում, սա շատ տրամաբանական օրենքի նախագիծ է, որովհետև այս ենթամշակույթի մարդիկ բանտը համարում են իրենց տունը, եւ հետեւաբար նրանց բոլորին պետք է ուղարկել իրենց տանը ապրելու։ Եթե տերմինների մասն ենք խոսում, ապա դրա մեջ կընդգրկվի նաեւ քրեակատարողական համակարգում այսպես կոչված մատաղի փողը, որը հավաքվում է հենց քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձի նպատակների համար։ Հայաստանի պետական ազգային ակադեմիական երգչախմբին պետբյուջեից գումար կհատկացվի։ Մինչև այս լրավճարներն իրականացվել են լույս հիմնադրամի միջոցներից, հետո մշակույթի նախարարության եւ իմ քայլը հիմնադրամի։ Պետական մշակութային օջախները չպետք է ֆինանսավորվեն անհատների կողմից, Նիկոլ Փաշինյանի դիտարկումն է։ Արվեստին եւ մշակույթին պետք է նայել որպես տնտեսության ճյուղերից մեկը։ Ես համոզվել եմ, որ մեր երկրում կան թանգարաններ, որտեղ ճիշտ ներկայացնելու դեպքում կիլոմետրերով հերթեր կառաջանան այցելուների։ Եթե կա մի թանգարան, որի ղեկավարությունը խնդիրը չի կարողանում լուծել, այո, պետք է որոշում կայացնել եւ փոխել ղեկավարությունը։ Այո, կլինեն բաներ, կլինեն
ակցիաներ կլինեն, ցույցեր, ամեն ինչ էլ կլինեն, բայց սա ստրատեգիական խնդիր է։ Պարապությունը ընդհանրապես որևէ ոլորտից պետք է բացառել։ Որտեղ պարապ մարդ տեսանք, պետք է ուղարկել տուն հանգստանալու։ Կառավարության մեկ այլ որոշմամբ նոր մարզագույք կտրամադրվի 55 մանկապատանեկան մարզադպրոցների, 330 ուսումնական հաստատությունների ու 2 մարզական ֆեդերացիաների։ Հասմիկ Օհանյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։